Անկարան կշարունակի աջակցել Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խաղաղության գործընթացին։ Հրապարակվել է Թուրքիայի արտգործնախարարության գործողությունների ծրագիրը։ Ամերիկյան ուժերը վերսկսել են Իրանի ծովային շրջափակումը։ Միացյալ Նահանգների կենտրոնական հրամանատարություն։ Իրանը հարվածել է Բահրեյնում ամերիկյան ուժերին, Քուվեյթում ռազմական նավի։ Իրանի հետ բանակցելու միակ ճանապարհն ուժի դիրքերից է։ Թրամփ։ Իսլամաբադի փոխըմբռնման հուշագիրն այլևս չի գործում։ Իրանի փոխարտգործնախարար։ Միացյալ Նահանգները պատժամիջոցներ է կիրառել Իրանի հետ կապված տասնյակ ընկերությունների ու նավերի նկատմամբ։ Հութիները ավիաընկերություններին նախազգուշացրել են հեռու մնալ Սաուդյան Արաբիայի երկնքից։ Օդեսայի ափերի մոտ Ադրբեջանի քաղաքացիներով նավը դրոնային հարձակման է ենթարկվել։ Ուկրաինան տարեկան 20 միլիոն դրոն կարտադրի։ Զելենսկի։